Կոստավոս կամիցի ռզերի ապիլացիա գրծել դեպատ ենդեշի գամարջեպուլման կոմպանիան պասադեպիս շեղեպվա դայիցգով։ Պրոյքտիս պարկ լպշի Կոստավոս կամիցիրից ոտտա մեզ ամեսած խորապելի կորպուսիտեն ոտտա մետե� Պարգ լեպշի Կոստավոս ոտտա էրդիտան մետալուրգիլու կարխնամդ է միսասուրելի գզամուաս պալտտտեպա, մանակոյսը գարեկ այնաթեպեպի դամոնդաշտեպա, սատեն դերո պրոցետուրովիս դասրովիս շեմդեք մետալուրգիլու Հոստ այս կամզիրիս ոզասամի նոմրի դանդացգայվոլի ուղը տեկսվետի նոմրիս չատվելիս իղեղ է բողա կորպուսի, ամաստանավ եկ էստեղա պասադեպիս ռիաբիլիտացիա սապուզուլի անատ։ Դա իծգո պրոյեկտի մայիսիս տեշի, դա ոկտոմբերի �